Բաժակը ինձ քնարվեց Արքյան Նաևտեր Պետրոսյանի հանդիպումից։ Չի բացառվի նմանները։ Չեք բացառում։ Ոչ, չեք բացառում։ Իսկ ծրագրված կա թե ուղղակի տեսականորեն չեք բացառում։ Ես իհարկե հասկանում եմ, որ դուք ցանկանում եք այս լարված պահին ստանալ ինֆորմացիա։ Բայց քանի որ բանակցությունները դեռ շարունակվում են, քանի որ ոչ մի նորություն դեռ չկա, ոչ մի վերջնական բան չկա, ես ձեր հետաքրքրությունը, բնական հետաքրքրությունը բավարարել չեմ կարող։ Կներեք։ Բանակցությունները շարունակելով ասելով ինչ ենք, այսինքն երբ պետք է հաջորդ հանդիպումը լինի։ Մենք կներեք, ես դրա մասին խոսացել եմ, ինտենսիվ բանակցություններ շարունակվում են տարբեր ֆորմատներով, հենց որ ինչ-որ բան լինի ասելու, մենք ձեզ կասենք։ Սա այն ավետարանն է, այն փաստաթուղթն է, այն առաջնային որոշումն է, որը տարածվեց ամբողջ աշխարհում։ Այսօր 193 երկիր այս փաստաթուղթը ընդունում են հիմք, որովհետև նրանից լավ փաստաթուղթ այս բնագավառում որևէ մեկը չկարողացավ ստեղծել։